Հովանես Թումանյան, ամենից լավ տունը։ Այնտեղ, ուր հովը խաղում է ազատ, ուրյուն աղմկում անվերջ փրփրում։ Այնտեղ իր բարի իր սիրող մոր հետ մի շատ անհանգիստ տղա էր ապրում։ Մի գորշ խրճիթում, մի հին խրճիթում գետի եզերքին ծառերի տակում։ Մի օրը եկավ, անհանգիստ տղան կանգնեց իր բարի իր սիրող մոր դեմ։ Մայրիկ, էստեղից պետք է հեռանամ, միակ ծանրալի տեղը, որ գիտեմ, էս գորշ խրճիթն է, էս հին խրճիթն է, գետի եզերքին ծառերի տակին, թող գնամ շրջեմ աշխարհից աշխարհ, ճամփորդեմ լավ-լավ տներ տեսնելու, ամենից լավը ընտրեմ մեզ համար, կամ քեզ էլ առնեմ ու փախչենք հեռու, էս գորշ խրճիթից, էս հին խրճիթից, գետի եզերքին ծառերի տակին։ Ու գնաց երկար թափառեց տղան, մեծ ու հոյակապ շատ տներ տեսավ։ Բայց միշտ ամեն տեղ պակաս էր մի բան, ու հառաչելով ետ վերադարձավ։ Այն գորշ խրճիթը, այն հին խրճիթը, գետի եզերքին ծառերի տակին։ Գտա՞ս զավակս, հարցրեց մայրը, ուրախ նայելով իր տղի վրա։ Ման եկամայրիկ, աշխարհից աշխարհ, ամենից սիրուն լավ տունը, որ կա, էս գորշ խրճիթն է, էս հին խրճիթն է, գետի եզերքին ծառերի տակին։